Փետրվարի 13-ին ներքին հանդի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ Ադրբեջանի զինված ուժերի կրակի հետևանքով հայկական կողմն ունի 4 զոհ եւ 1 վիրավոր, որի վիճակը գնահատվում է միջին ծանրության։ Այս պահի դրությամբ կյանքին վտանգ չի սպառնում։ Պաշտպանության նախարարությունը հրապարակել է զոհվածների անվանացուցակը։ Էդուարդ Համլետի Հարությունյան 1974 թվական, Գագիկ Վարազդատի Մանուկյան 1982 թվական, Արսեն Գագիկի Համբարձումյան 1979 թվական, Հրաչյա Թալիշի Հովանիսյան 1957 թվական։ Պաշտպանության նախարարությունը վշտակցում եւ զորակցություն է հայտնում զոհվածների ընտանիքների, անդամներին եւ հարազատներին։ Հիշեցնենք, որ փետրվարի 13-ին ժամը 5:30-ից սկսած Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները հրաձգային զենքերից կրակ են բացել ներքին հանդի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Նշված ուղությամբ ադրբեջանական զինուժի կրակը դադարել է ժամը 9:30-ի հատվածում։ Սևուկը, որքան սև է ու համարվում է թափառող շուն, այնուամենայնիվ Գյումրու Մինասովետիսյանի նշենքի բնակիչների համար միակ լուսավոր կետն է, ինչը չի կարելի ասել շենքի նկուղային հատվածի համար։ Բակ մտնելիս միանգամից զգացվում է խցանված գոյուղատարի գարշահոտությունը, իսկ արդեն շքամուտքում աչքի է զարնում ապաստարանների մասին տեղեկացնող պաստառը։ Շենքում, այո, զարմանում են այս պաստառի գոյությունից, քանի որ ըստ բնակիչների իրենց ապաստարանում քաղաքացիները ոչ թե կփրկվեն, այլ բարի բուն իմաստով կխորտակվեն։ Կողներում խցանված գոյուղատարի ջուրն է կուտակվում, գարշահոտությունն էլ հասնում է ընդհուպ մինչև բնակարաններ։ Ես կոմը քիչ է, ես կոմը շատ քիչ է, ինքումը այսպես համարյա 40 սանտիմետր է, աղջիկան, շատ զոր դժվար է։ Ես շենքը արդեն էրոզիայի ենթարկվել, շատ ապացնի, շատ դժվար է։ Երկու ամիս առաջ էր, չորցրեցինք, ուրախացանք, ուրախությունը 4 օր երևի 5 օր տևեց, էլի էս վիճակը, արդեն սառա, ջուրը ծմերը չտվավ, սաղ ստեղում ենք, հնար չկա։ Իննը դիտահոր կա, բոլորը հաճախ են խցանվում, բնակիչները նշում են, պարբերաբար զանգում են վիոլետ ջուր խնդրի կարգավորման համար։ Այս սարճանի ջուրնակները հենց իմ տունս առաջի հարգեմավորում, իմ տունս է լացվում ջուրը։ 15-20 տարի այս պրոբլեմը անընդհատ կա, ամեն օր պարտադիր կարգով զանգում ենք վիոլետ ջուր, տեղեկացնում ենք, որ խցանումներ կան, լացվում են նկուղները, նկուղները նախատեսված է, որ ես ապաստան, բայց մտել հնարավոր չէ։ Սամուտը հենց բացում ենք, կանալիզացիայի հոտը անմիջապես լսվում է տունը, անտանելի հոտ, օրենելով տակացան ավելի վատ։ Այո, ամեն ինչ եկա վտանք, երեխաներն ապրում, իհարկե կա։ Դիտահորերի մաքրման ուղղությամբ վերջին աշխատանքները եղել են հունվարի 23-ին, դրանից հետո աշխատանքները պետք է շարունակվեին։ Այսօր լրատվականի եզրույցում Վիելյաջուր ընկերությունից փոխանցեցին, որ ծանրաբեռնվածության պատճառով խմբի աշխատանքները ձգձգվում են, բայց մեր ահազանգից կարճ ժամանակ անց արդեն խումբը շենքում աշխատանքներ էր իրականացնում։ Եթե անդրադառնանք նկուղներում լցված կեղտաջրերին, ապա խնդրի համար պատասխանատու է համատիրությունը, այս դեպքում նորանի համատիրությունը։ Վերջինիս աշխատանքը եւս չի գոհացնում բնակիչներին։ Եթե դու սպասարկման գումար ես ուզում ինձանից, ես վճարում եմ, թե սպասարկման գումար, ուրեմն էլ ես ինչի սպասարկեմ, թե եթե ես ինչի գումար վճարեմ, երբ որ դուք ինձ չեք սպասարկում։ Նորանի համատիրությունից այսօր լրատվականին փոխանցեցին, որ շենքում ջրահեռացման համակարգի հետ կապված աշխատանքներ իրականացվել են, սակայն մինչ դիտահորերի խնդիրները չլուծվեն, հարցը վերջնականապես չի կարգավորվի։ Ինչի արդյունքում է խնդիրը մնում չլուծված շուրջ 30 տարի, համատիրության աշխատակիցները ի ցույց են դնում բնակիչների պարտքերի ցուցակը, վերջիններս էլ պատճառաբանում են, չեն վճարում գումարը, քանի որ չեն տեսել մինչ այս կատարված աշխատանքների արդյունքը։ Բոլոր ինֆլյացիայով կվերցնենք բոլոր 25 տարիների գումարը, կառավարությունը քնած է, թե քրբան է քնած, արդեն մեզ չի հետաքրքրի, ամբողջ բնակչությունով կմտնենք դադախազություն ու դադարան, կպահանջենք մեր գումարը, որպեսզի շենքը իրա վիճակը արդեն փոխվի նորմալ ձևով։ Ընդդիմում վերջին աշխատանքները, եթե համենակ այդ նկուղները չհաշվեն, մեր մասնակի վերանորոգումն է, կդուժը։
Շենքի կտորը, որը եւս նորանի համատերության պատասխանատվության ներքո է, ոչ պակաս վատթար վիճակում է։ Փաստացի ստացվում է, որ շենքն ամբողջությամբ խոնավության մեջ է։ Առաջ է գալիս հաջորդ հարցը. Արդյոք շենքն այսպիսի խոնավության պայմաններում չի խարխլվի, հետսետ է համալրելով վթարային շենքերի շարքը։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանիսյան, Հայկ Կապրելյան, այսօր։ Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Միացյալ Թագավորության համայնքների պալատի անդամ Սըր Գուիթինգ Դեյլի գլխավորած պատվիրակությանը։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Հայաստան-Միացյալ Թագավորություն համագործակցությունը, ինչպես նաև տարածաշրջանային անվտանգությանն առնչվող հարցեր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կառավարությունում տեղի է ունեցել հակակոռուպցիոն քաղաքականության խորհրդի նիստ։ Օրակարգում ընդգրկված է եղել ավագան ու անդամի կողմից այլ հանրային պաշտոն զբաղեցնելու սահմանափակումների վերաբերյալ հարցը։ Նիստի սկզբում վարչապետն իր խոսքում նշել է. Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ավագան ու անդամ հանդիսացող հանրային ծառայողներին իրազեկել է, որ նրանք այլևս չեն կարող համատեղել հանրային ծառայողի և ավագանու անդամի կարգավիճակը, և մենք այս թեմայով մի քանի քննարկումներ ենք ունեցել, կան տարբեր մեկնաբանություններ, դիրքորոշումներ, տեսակետներ, թե ինչպես պետք է մենք առնչվենք այս թեմայի հետ, և ես պատե համարեցի, որ ամենահարմար ֆորմատը, որպեսզի այս հարցով ամբողջական և վերջնական եզրակայության գանք, հակակոռուպցիոն քաղաքականության խորհրդի ֆորմատն է, և այսօր մենք հավաքվել ենք այդ հարցը քննարկելու համար։ Նախ զեկուցվել է հանրային պաշտոն զբաղեցնող անձանց և հանրային ծառայողների անհամատեղելիության ոլորտը կարգավորող իրավական կարգավորումների վերաբերյալ։ 2022 թվականի օրենսդրական կարգավորումներով բացառություն է սահմանվել ավագան ու անդամների համար, որոնց հետ կապված իրավահարաբերությունները ենթակա են կարգավորման ոլորտային համապատասխան օրենքներով։ Արդյունքում ստացվում է, որ յուրաքանչյուր կոնկրետ դեպքում իրավահարաբերությունը պետք է դիտարկվի երկկողմանի, քանի որ նույն իրավահարաբերության մասով արկա է մի կողմից հանրային ծառայության մասին օրենքը, մյուս կողմից տեղական ինքնակառավարման մարմինների մասին և Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքները։ Այսինքն ավագան ու անդամը ղեկավարվելով թիմ օրենքով կարող է զբաղեցնել որևէ նախարարությունում որևէ պաշտոն, բայց միևնույն ժամանակ որևէ նախարարության պաշտոնյա պաշտոնը զբաղեցնելիս պետք է դիտարկի իր նկատմամբ սահմանվող սահմանափակումները ըստ հանրային ծառայության մասին օրենքի, որով նաև արգելվում է զբաղեցնել որևիցե պաշտոն, այդ թվում նաև տեղական ինքնակառավարման մարմիններում։ Արդյունքում 22 թվականի փոփոխություններից հետո արկա է օրենքների միատեսակ մեկնաբանման որոշակիության և կիրառման խնդիր, և կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովն արդեն իսկ վեր է հանել շահերի բախման իրավիճակներ և դեպքեր ու իշխանությունների տարանջատման սկզբունքի խաթարման ռիսկեր։ Այս հարցի կապակցությամբ վարչապետը նշել է. Իմ քաղաքական, զուտ քաղաքական ընկալումը հետևյալն է, որ ինչքան շատ մարդ ներգրավված լինի կառավարմանը, այդքան ավելի լավ է ժողովրդավարության համար։ Եվ այս տեսակետից իմ ներքին սիմպատիան այն բանի կողմն է, որ ավագան ու անդամները պետք է չլինեն հանրային ծառայող։ Ինչ եմ ես տենց մտածում, որովհետև տենց մտածում եմ, տեսեք, իշխանության մոնոպոլիզացիան վատ բան է, բոլորս գիտենք։ Եվ եթե նույն շրջանակը համհանրային ծառայողը համարավ ավագան ու անդամ, մենք ներգրավվածության ընդ որում և նույն կուսակցության մեջի մասին խոսքը, ուրիշ մարդկանց մասին չի, որովհետև այդ ավագան ու անդամները ովքեր են, էլի նույն կուսակցության անդամներն են կամ ցուցակի անդամներն են, մենք ոնց որ բան ենք անում, նեղացնում ենք այդ շրջանակը, ընդեղ իրանք են աշխատում, ընդեղ իրանք են, և մենք փոխանակ գնանք ներկայացուցչականությունը մեծացնելու ճանապարհով, գնում ենք ներկայացուցչականությունը փոքրացնելու ճանապարհով, և իմ սիմպատիան, անկեղծ ասած, դրա հետ է։ Եվ այն ժամանակ, երբ որ մենք խարտյան վավերացրել ենք, ես այդ ժամանակ պատգամավոր եմ եղել և կողմ եմ քվեարկել խարտիայի վավերացմանը, և իմ ընկալումը եղել է այն, որ մենք պետք է գնանք այս ճանապարհով, բայց այսօրվա օրենքի մեկնաբանությունը ուրիշ բան է։
Ինչ վերաբերում է 22 թվականի փոփոխություններին, ապա դրանք նպատակ են հետապնդել սահմանել առանձնահատուկ կարգավորումներ համայնքի ավագանու անդամի համար։ Դրա ոչ վճարովի լինելու հաշվառմամբ, սակայն, հաշվի չեն առնվել հանրային ծառայության օրենքով ներդրված անհամատեղելիության պահանջների առկա ընդհանուր կառուցակարգերը։ Ներգրավվածության ապահովման շրջանակում Նիկոլ Փաշինյանը նշել է. Բիզնեսի մասին խոսվեց։ Բիզնեսը այսօր, որ մեզ բողոքում, ամենաշատը թիմերից է բողոքում։ Ես չեն անում, են չեն անում, են չեն անում։ Ինչ պատ կլինի, թող այդ բիզնեսը գնա մեզնից է գալիս ուզում այդ հարցի լուծումը, այդ թող գնան ավագանու անդամ լինեն, իրանք տեղում լուծեն այդ հարցը։ Եթե կլուծեն վատ ձևով, նաև էթիկայի կանոններ պետք է գոյություն ունենան։ Այդ էթիկայի կանոնների շրջանակում թող քննվի, իրանք ավագանու անդամը էթիկայի կոռեկտության սահմանում է գործել, թե սահմանում չի գործել։ Բրյուսելում Հայաստան-Եվրամիություն գործընկերության խորհրդի նիստին ընդառաջ կայացել է Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի և Եվրոպական հանձնաժողովի փոխնախագահ Ժոզեփ Բորելի առանձնազրույցը։ Մտքեր են փոխանակվել Հայաստան-Եվրամիություն գործընկերության օրակարգային հարցերի շուրջ, քննարկվել են նաև Հարավային Կովկասում անվտանգային հարցեր։ Անդրադարձ է կատարվել նույն օրը Արավոտյան Ադրբեջանի կողմից Արավոտյան Հայաստանի Սյունիքի մարզի ներքին հանդ բնակավայրի շրջանում Ադրբեջանի զինված ուժերի հերթական սադրանքի և ուժի կիրառման դեպքին։ Արտգործնախարարն ընդգծել է, որ այս միջադեպը հերթական անգամի ցույց է դնում այն, որ Ադրբեջանը սահմանային էսկալացիաներ ծավալելու համար պատրվակներ է փնտրում և շարունակաբար փորձում վիճեցնել Հարավային Կովկասի կայունությամբ ու անվտանգությամբ շահագրգիռ դերակատարների բանակցությունները վերսկսելու ջանքերը։ Կարևորվել է Հարավային Կովկասում իրավիճակի ապակայունացման ուղղված հետագա քայլերի զսպումը։ ԱՄՆ սենատանթացակարգային քվեարկության ժամանակ աջակցություն է հայտնել Ուկրաինային և Իսրայելին օգնություն տրամադրելու մասին նախագծին։ Փաստաթղթին կողմ է քվեարկել 66 սենատոր դեմ 33-ը։ Այժմ նախատեսվում է նախագահի հիմնական քվեարկությունը, որն ըստ լրատվամիջոցների տեղեկության տեղի կունենա այս շաբաթ։ Սենատում հաստատվելուց հետո նախագիծը քննարկման կներկայացվի ներկայացուցիչների պալատում։ Այդ պալատի խոսնակ Մայք Ջոնսոնը հայտարարել էր, որ օրինագիծը անցողիկ չէ, քանի որ այնտեղ ներառված չեն ԱՄՆ հարավային ՀՀ-ի հսկողությունը խստացնելուն ուղղված ծախսերը։ Օրինագծով ԱՄՆ ազգային անվտանգության այլ առաջնահերթությունների համար առաջարկվում է հատկացնել ընդհանուր 33.5 միլիարդ դոլար։ Մասնավորապես Ուկրաինային նախատեսում է տրամադրել 60 միլիարդ դոլար օգնություն, Իսրայելին 14 միլիարդ և 4.83 միլիարդ դոլար, Հնդկախաղաղ օվկիանոսյան տարածաշրջանում ԱՄՆ գործընկերներին, այդ թվում Թայվանին։ Միացյալ Նահանգները գործընկերների հետ աշխատում է Իսրայելի և Պաղեստինյան Համաս շարժման միջև նոր գործարքի շուրջ, որը կներառի Գազայի հատվածում մարտերի 6 շաբաթյա դադար։ Այդ մասին ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը հայտարարել է Հորդանանի թագավոր Աբդալլա II-ի հետ համատեղ մամուլի ասուլիսում։ Բայդենը ևս մեկ անգամ ընդգծել է, որ Իսրայելը չպետք է ռազմական գործողություններ իրականացնի Գազայի հատվածի հարավում գտնվող Ռաֆահ քաղաքում, առանց այնտեղ ապրող պաղեստինցի խաղաղ բնակիչների անվտանգությունն ապահովելու։ Մենք չենք կարող կողմ քաշվել և թույլ տալ, որ դա շարունակվի, հայտարարել է Հորդանանի թագավորը, հավելելով. «Մեզ անհրաժեշտ է տևական զինադադար, այս պատերազմը պետք է ավարտվի»։ Ավելի վաղ Ջո Բայդենը զրուցել էր Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի հետ, ընդգծել ռազմական գործողությունները Ռաֆայում չպետք է ընթանա առանց վստահելի և իրագործելի ծրագրի, այնտեղ ապաստանած ավելի քան 1 միլիոն մարդկանց անվտանգությունն ապահովելու համար։ Սիրիան պատրաստ է Իսրայելի հետ նոր պատերազմի, հայտարարել է Սիրիայի արտգործնախարար Ֆեյսալ Ալ-Միգդադը, հավելելով, որ երկրի գլխավոր առաջնահերթությունն իր տարածքում ապօրինի տեղակայված ուժերին դիմակայելն է։ Իրանի արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդոհլայանի հետ համատեղ մամուլի ասուլիսում Միգդադը շեշտել է, որ Սիրիայի ղեկավարությունը ձգտում է վերջ տալ Իսրայելի կողմից սիրիական Գոլանի բարձունքների օկուպացիային։ Ամիր Աբդոհլայանն էլ նշել է, որ Իսրայելը պետք է դադարեցնի ռազմական գործողությունները Գազայի հատվածի դեմ, ինչպես նաև դատապարտել Սիրիական տարածքում ամերիկյան զորքերի անօրինական ներկայությունը։ Ամիր Աբդոլայանի հետ հանդիպման ժամանակ Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադն էլ մտահոգություն էր հայտնել Վաշինգտոնի կողմից Իսրայելին մահաբեր սպառազինությունների շարունակական տրամադրման և մերձավոր արևելքի տարբեր մասերում ռազմական գործողությունների առնչությամբ, նշելով, որ դրանք հակամարտության սերման վտանգ են ներկայացնում։
Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ռազմածովային ուժերը զորավարժությունների ընթացքում կատարել են մեծ հեռահարության բալիստիկ հրթիռի հաջող արձակում։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հրամանատար Հոսեին Սալամին հայտարարել է, որ դա նոր ձեռքբերում է երկրի համար, եւ հավելել, որ Իրանի դեմ ցանկացած դավադրության կհետևի համապատասխան կոշտ արձագանք։ Նա շեշտել է, որ նման զենքի առկայության դեպքում Իրանը կկարողանա խոցել ցանկացած թիրախ աշխարհի ցանկացած կետում։ Գազայի հատվածում գործող բազմաթիվ լրագրողներ ներկայում կենտրոնացած են Եգիպտոսի սահմանակից Ռաֆայում, ուր Գազայի հյուսիսային շրջաններից տեղահանված պաղեստինցիների պատճառով բնակչության թիվն աճել է մոտ 5 անգամ։ Գազայի բնակիչների հոսքը դեպի հարավ չի դադարում։ Տեղում աշխատող լրագրողների խոսքով յուրաքանչյուր ուղիղ միացում տեսանյութ իրենց համար կարող է լինել վերջինը։ Ինչպես ցանկացած ուղևորություն դեպի տեղի շուկա, սնունդ կամ վառելիք հայթայթելու, հիվանդանոց անհետ կորացի, վիրավորի կամ մահացածի գտնելու, անգամ որևէ գիշեր, երբ գլուխը դնում են բարձին։ Պաղեստինցի լրագրող Մոթասեմ Մորթաջան ասում է, որ Գազայի հատվածում աշխատելը անչափ դժվար է։ Իրավիճակը Գազայում շատ բարդ է, կարող են սպանել լուր հաղորդելիս։ Տվյալները վկայում են, որ անցած տարվա հոկտեմբերի 7-ից ի վեր Գազայի հատվածում զոհված լրագրողների թիվն ավելին է, քան ժամանակակից պատմության ցանկացած այլ հակամարտության ընթացքում։ Լրագրողների պաշտպանության կոմիտեն հայտնել է զոհված 85 լրագրողների մասին։ ՄԱԿ-ի տվյալներով այդ թիվը ավելի մեծ է, 122։ Գազայի հատվածում աշխատող լրագրողների ներկայացմամբ իրենց գործընկերներից իրականում սպանվել են 130 հոգի։ Մորթաջան ասում է, որ երբեմն լուրեր հաղորդելն ուղղակի անհնար է։ Սահմանապակելով լրագրողների աշխատանքը, նրանք ձգտում են մեզ հետ պահել լուրերը արեստավարժ կերպով հաղորդելուց, իսկ երբ սպանում են լրագրողին, ճշմարտությունն ասելու մեր վճռականությունը միայն ամրապնդվում է։ Ինչպես հայտնի է, Իսրայելի կառավարությունն արգելել է միջազգային լրատվամիջոցների մուտքը Գազայի հատված։ Անցած տարվա դեկտեմբերին Երուսաղեմի օտարերկրյա մամուլի ասոցիացիան գանգատեր ներկայացրել Իսրայելի գերագույն դատարան, պահանջելով թույլ տալ լրագրողներին մուտք գործել Գազա, իսրայելցի ուժայինների կողմից վերահսկվող այցերից զատ։ Դատարանը մերժեց միջնորդությունը, նշելով, թե այն անհարկի խնդիր կառաջացնի Իսրայելի պաշտպանության ուժերի համար։ Իսլամ Էզանունը, ով աշխատում է Պաղեստինյան լրատվական գործակալություններից մեկում, ասում է, որ պատերազմ է ընթանում լրագրողների դեմ, մանրամասնելով, թե օրինակ Իսրայելը հաճախ խափանում է կապը և լրագրողները պարզապես չեն կարողանում տեղեկություն ստանալ ակտիվ մարտական գործողությունների վայրերից։ Իսրայելի կառավարությունը բազմիցս արձագանքել է, թե նպատակ չունի թիրախավորել լրագրողներին։ Ինչը միջազգային իրավապաշտպան կազմակերպություններն ու պաղեստինցի լրագրողներն արժանահավատ չեն համարում։ Այժմ մեր ձեռք են գտնվում առաջին տպագիր հայ գիրքը, Հակոբ Մեղապարտի տպագրված, որը կոչվում է Ուրբաթագիրք։ Ազգային գրադարանի անձեռնմխելի գրականության բաժնում 1512-ին Վենետիկում լույս տեսած առաջին տպագիր հայ գրքից բացի պահվում է 2327 միավոր հնատիպ հավաքածուն։ Այստեղ նաև հայատար մամուլն է ազդարարից սկսած, բոլորն ունեն թվային օրինակները։ Ելումուտն այս սրահ արգելված է։ Այս սկանավոր մամ ապարատով մենք հիմնականում սկանավորում ենք մեծածավալ թերթերը եւ ամսագրերը։ Սկանավորված նյութը փոխանցում են թվայնացման բաժին և մշակելուց հետո տեղադրում գրադարանի եռալեզու կայքում։ Նոր է, անցած տարի է գործարկվել, 6 հիմնական շտեմարան ունի, 20-ից ավելի գրադարանների համահավաք գրացուցակ։ Շատ-շատ ընթերցողներ ունենք, որոնք եթե համացանցը չլիներ, երբեք մեր գրադարանից չէին կարող օգտվել։ Հայաստանի ազգային գրադարանն այսօր ամենամեծ թվային փոխակերպման կենտրոնն է։ Տարեկան մոտ 1.200.000 էջից ավելի նյութ է թվայնացվում։ Անցած տարվանից նաև նշաճանաչման հնարավորություն կա, այսպես կոչված copy-paste-ի։ 13 միլիոնի մոտ մենք ունենք թվայնացված էջեր, հիմնականում գիրք և մամուլ, և ասեմ, որ ծավալով 2 տարվա արդյունքներ, ոչ ամբողջական տարի ու կես, մենք արդեն 1.5 միլիոնի մոտ ունենք նշաճանաչված էջեր։ Որ թվայնացված հսկայական նյութը կարողանան անկորուստ պահպանել, կայքնել արագ ու անխափան աշխատի, տեխնիկական արդիականացման անհրաժեշտություն կար։ Անցած տարի կառավարությունը գրադարանին պետ բյուջեից 31 միլիոն է հատկացրել։ Նոր սերվերներն արդեն գնել են։ Շտեմարանները լինելու են արագագործ, լիատեքստ նյութերը, որը դուք բեռնում եք շտեմարաններից, արագ են
բացվելու մեր պահոցները ավելի ապահով են լինելու թվային նյութը պահելու։ Մտադիր են թվայնացնել գրադարանի աշխարհում հայերեն գրքի ամենախոշոր գրապահոցի ամբողջ հավաքածուն։ Իրականացնում են էլեկտրոնային սպասարկում, շուտով ծառայությունը հասանելի կլինի նաև Խնկո Ապոր ազգային և մարզային գրադարանների համար։ Այս տարվա մինչև վերջ մենք այդ նախադրյալները կստեղծենք, գնանք արդեն դեպի միասնական էլեկտրոնային գրադարանային քարտի։ Մայր գրադարանը շարունակում է մնալ ընթերցողի համար ամենաայցելվող վայրը։ Հիմա արդեն ոչ միայն իրական, այլև վիրտուալ տարածքում։ Գրադարանի սրահներն այսօր բաց են բոլորի առջև ու պարտադիր չէ գիրքը ձեզ հետ եք բերել, թե գրադարանից վերցրել։ Ախուրյանի բաժնի համայնքային ոստիկանները ապոյնի թմրանյութ պահելու և օգտագործելու վերաբերյալ տեղեկությունը ստացան փետրվարի 9-ին։ Անմիջապես ձեռնարկվեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներ, քիչ անց 56-ամյա կասկածյալը ձերբակալվեց և իր ավտոմեքենայով հանդերձ տեղափոխվեց ոստիկանության Ախուրյանի բաժին։ Երևանցի տղամարդը մեքենայի սրահից ինքնակամ ներկայացրեց կանեփանման զանգվածով 2 փաթեթ, իսկ անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց նույն զանգվածով 3 փաթեթ։ 5 փաթեթներում ընդհանուր 132 գրամից ավելի կանեփանման զանգված կար։ Տղամարդը հայտնեց, որ հայտնաբերվածը հավաքել է կանեփի վայրաջ բույսերից անձնական օգտագործման համար։ Մեքենան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Տղամարդն ու կազմված սպասաթղթերը ներկայացվել են Ախուրյանի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Փետրվարի 2-ին ապոյնի թմրանյութ պահելու, օգտագործելու և իրացնելու կասկածանքով Թալինի բաժնի քրեական հետախույզները Արագածավան գյուղի իր տանը ձերբակալել և բաժին են տեղափոխել 33-ամյա մի տղամարդու։ Նախոստովանել է, որ տան տանիքում, անասնագոմում և ավտոտնակում պահում է կանեփից պատրաստված թմրամիջոց, նաև հավելել է, որ նախորդ օրը 36-ամյա համագյուղացյուն հյուրասիրել է դրանից։ Նախաձեռնվել է քրեական վարույթ թմրամիջոց հյուրասիրող երիտասարդը տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր։ Քրեական վարույթի շրջանակում դատարանի որոշմամբ խուզարկություն է կատարվել Արագածավանցի 33-ամյա երիտասարդի տանը։ Հայտնաբերվել են ընդհանուր 12 գրամից ավելի կանեփանման զանգված և նույն զանգվածով լցված կաթուցիչներ, հանգամանքները պարզվում են։ Թալինի քրեական հետախույզները ապոյնի թմրամիջոց ձեռք բերելու, պահելու և օգտագործելու մի դեպք էլ փետրվարի 6-ին են բացահայտել։ Հիմնավոր կասկածանքով ձերբակալվել և բաժին է տեղափոխվել 67-ամյա մի տղամարդ։ Նախոստովանել է, որ տան ունի մարիխուանա։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, տղամարդը տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր։ Քրեական վարույթի շրջանակում խուզարկություն է կատարվել տղամարդու տանը, հայտնաբերվել են 30 գրամից ավելի կանեփանման զանգված և կաթուցիչ, հանգամանքները պարզվում են։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության պետ ներքին գործերի նախարարի տեղակալ Արամ Հովանիսյանը փետրվարի 9-ին օպերատիվ խորհրդակցություններ հրավիրել ոստիկանության Արտաշատի բաժնում։ Ներկային Արարատի մարզային վարչության ղեկավար կազմը, բաժինների, ինչպես նաև ենթակա ստորաբաժանումների ղեկավարներն ու նրանց տեղակալները ամփոփվել են 2023 թվականի ընթացքում իրականացված օպերատիվ ծառայողական գործունեության արդյունքները, ինչպես նաև օպերատիվ իրավիճակին վերաբերող հարցեր։ Հանգամանորեն ներկայացվել են հաշվետու ժամանակահատվածում օպերատիվ ծառայողական գործունեության արդյունքները մարզում, հանցավորության դինամիկայի միտումները, ինչպես նաև այլ հարցեր։ Ոստիկանության պետ ներքին գործերի նախարարի տեղակալ Արամ Հովանիսյանը առադարձել է այն կարևորագույն խնդիրներին, որոնց լուծումը պահանջում է ամենօրյա հետևողական աշխատանք, օրենքի գերակայության և օրենքի առաջ բոլորի հավասարության սկզբունքով։ Արամ Հովանիսյանը վերեստին կարևորել է քաղաքացիների ճպումներում նոր գործելաոճի որդեգրման անհրաժեշտությունը, հանցավորության դեմ ամենօրյա հետևողական պայքարում պրոֆեսիոնալ աշխատանքի հրամայականը։ Նա հանձնարարել է առավել ակտիվացնել աշխատանքները ապոյնի թմրաշրջանառության, ապոյնի պահվող զենքզինամթերքի հայտնաբերման, արգրավման, ինչպես նաև կամավոր հանձման ուղղությամբ։ Նույն օրը օպերատիվ խորհրդակցություն է անցկացվել նաև ոստիկանության Արմավիրի մարզային վարչությունում, ներկային եղել ոստիկանության Արմավիրի մարզային վարչության և բաժինների ղեկավարներ, ենթակա ստորաբաժանումների պետերն ու նրանց տեղակալները։ Ոստիկանության պետ ներքին գործերի նախարարի տեղակալին են ներկայացվել 2023 թվականի ընթացքում մարզում օպերատիվ իրավիճակը, արձանագրված դեպքերն ու պատահարները։ Ամփոփելով անցած տարին, Արամ Հովանիսյանը նշել է, որ դրական արդյունքներն առավել տեսանելի կլինեն միայն այն դեպքում, երբ համակարգի յուրաքանչյուր ծառայող դրսևորի բացառիկ պատասխանատվություն և օրինակելի վարք։ Ոստիկանության պետ ներքին գործերի նախարարի տեղակալ Արամ Հովանիսյանը խորհրդակցության ավարտին տվել է կոնկրետ ցուցումներ ու անձնարարականներ։ Այնուհետև շրջայից է կատարվել ոստիկանության Արմավիրի մարզի օպերատիվ կառավարման կենտրոնում։ Արամ Հովանիսյանը հետևել է աշխատանքի ընթացքին, ծանոթացել առկա խնդիրներին։ Փուդրա է
կարող է մաջունի մեջ լեսվեք, շատ օգտակար է, բնավությունը դատ է էսի, էսի մաջունի վերա, քանի վերա կարող օգտակար, էսե, էսե չային է ման, էլ ինչ ասեմ, իրա, հա, այստեղ կա մեղերով, էս մեղերը վարդը մեջ է չարազները, հստուշկա, բնդով, ամեն ինչ կա։ Կապանում Իրանի Իսլամական Հանրապետության հյուպատոսություններ նախաձեռնել մշակութային միջոցառումների շարք նվիրված Իրանում Իսլամական հեղափոխության 45-ամյակին։ Ներկայացված էին չրեր, սպասք, մուրաբաներ, կաշվե տարատեսակ իրեր, փոքրիկ գորգեր ու սփռոցներ։ Ավելի շատ իրենց շուկայի ավանդույթները ներկայացնելու, ոչ թե վաճառելու համար են այստեղ, ասում է ցուցահանդեսի պատասխանատուն։ Շատ լավ են ընդունում մեզ միշտ այստեղ եւ ամենից իրանց համար հետաքրքիր է։ Եվ նայում են գործերը, ուզում են հետևում են այս գործերի մեզ հետ հետո, մենք էլ ծրագիր ունենք, որ փոխանակություն անենք, մենք էլ ունենք սովորելու բաները ստեղ և նույնպես ձերոնք էլ, հալա պետի ես ուսանիցների արվեստի մասին էլ մենք շարունակելու ենք։ Ներկաները եւս ավելի շատ տեսնելու քան գնելու են եկել։ Լիանան ասում է Իրան այցելել չի հաջողվել։ Այս ցուցահանդեսից հետո մեծացել են թե հետաքրքրությունը, թե հարևան երկիր մեկնելու ցանկությունը։ Կարծում եմ, որ ցանկացած այլ ազգին ճանաչելու համար ամենակարճ եւ ամենաճշմարիտ միջոցը ձևը հենց մշակույթին ծանոթանալն է։ Քանի որ պատկերացնում ես, եթե դու քո մշակույթը ազգային գնահատում ես, ճանաչում ես զարդանախշերի ամեն մի դետալը եւ այլն, նշանակում է մյուս ու մի այլ ժողովուրդ, որ ունի տարբերվող մշակույթ, նա նույնպես այդ պահպանողականությունը արժեքը իր մշակույթի գիտակցում է։ Հայաստանի ու Իրանի հանրապետությունների օրներգերով է մեկնարկում հեղափոխությանը նվիրված միջոցառման հաջորդ հատվածը։ Հյուպատոսը շնորհակալություն է հայտնում ներկաներին համաիրանյան տոնակատարությանը ներկա լինելու համար։ Անցած 45 տարիների ընթացքում ահաբեկիչները սպանել են Իրանի բազմաթիվ քաղաքացիների, պարտադրել 8-ամյա պատերազմ, փորձելով մարել հեղափոխության լույսը, սակայն համոզված եմ, Աստված այդ լույսը կատարելության է հասցնելու, մենք հավատում ենք այդ աստվածային խոստմանը։ Մասնակցում էին մարզային ու համայնքային իշխանությունների ներկայացուցիչներ, մարզպետի տեղակալը շնորհավորեց իրանցիներին ազգային տոնի առիթով, շեշտեց Հայաստան-Իրան հարաբերությունները զարգանում են մեծ թափով, իսկ Կապանում հյուպատոսության ներկայությունը լրացուցիչ խթան է։ Հարգելի գործընկերներ, Կապանում Իրանի գլխավոր հյուպատոսության գործնեության ընթացքում վստահաբար զգացել եք Հայաստանի Հանրապետության և մասնավորապես Հայաստանի հարավային դարպաս հանդիսացող Սյունիքի մարզի հոգատար աջակցությունը և իրանցի գործընկերների հետ համագործակցության պատրաստակամությունը։ Մենք ուրախ ենք, որ իրանցի գործընկերները ներգրաված են ողջ Հայաստանի առևտրատնտեսական, գիտակրթական, մշակութային և մի շարք այլ ոլորտների տարբեր ծրագրերում։ Համոզված եմ, որ մեր համագործակցությունը կշարունակի իր վերընթաց զարգացումը, կընդլայնվի ապակենտրոնացված համագործակցության աշխարհագրությունը, ներառելով Հայաստանի Հանրապետության և Իրանի Իսլամական Հանրապետության նոր մարզեր, նահանգներ և համայնքներ։ Բարձր լեռնային գոտում դահուկասպորտի տարերով հագեցած մարզումներ զինծառայողների կատարմամբ։ Երրորդ դասընթացը ռազմաուսումնական բարձրագույն հաստատության կուրսանտների մասնակցությամբ է, և սա ընդամենը դասի մի մասն է։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայի կուրսանտների նոր առօրյան է։ Նոր ծրագիրը ենթադրում է ակտիվ մարզումներ ոչ միայն դաշտային հիմնական վայրերում, զորավարժաններում, այլև լեռներում և հատկապես ձմեռային բարդ կլիմայական պայմաններում։ Իրականում դժվարություններ սկզբում կան, բայց երբ որ արդեն սկսում ես հյուրացնել, քայլ առ քայլ է հեշտանում։ Կուրսանտական խմբերը ոչ թե ժամերով, այլ օրերով են բարձրացել լեռնային շրջաններ, այստեղ մարզվում են, գոյատևում բարի ամենալայն իմաստով։ Սննդի հայթայթումը, ջրի հայթայթումը կարողացել ենք ինքներս կատարել և ամեն ինչ նորմալ է մեր հետ, կարողացել ենք դիմանալ։ Նրանք այս տեղանքում սնվում և գիշերում են բնական միջոցներով, ինչպես սովորեցրել են հրամանատարները, գիշերելու համար պայմաններ ստեղծել, տաքանալ ու պատրաստ լինել առաջադրանքներին։
Երբևէ դահուկա սպորտով չեմ զբաղվել, բայց այստեղ պարապմունքների ընթացքում արդեն քիչ-քիչ սկսվեց ստացվել։ Գոյությունը պաշտպանելու մարզումները լիարժեք կատարելու պայմանը, ինչպես այստեղ համոզվել են, ստորաբաժանումների ներդաշնակ գործողություններն են, իրար փոխհոգության հասնելը, աշխատանքի ճիշտ բաժանում կատարելը։ Պատճառը, որ մենք կարացել ենք այս երկու գիշերը նորմալ արդյունք ցույց տալ, այդ մեր թիմային աշխատանքն է, մեկն մեկին օգնելը, ամեն մեկը իր հերթին իր մասնագիտական գիտելիքները օգտագործելը, ամեն մեկը թե ութիկունք հեղը մյուսին, ու կարողացել ենք երկու գիշեր ապրել, գոյատևել նման ձմեռային պայմաններում։ Դասընթացին մասնակցող առաջին խումբը կարողանում է դրական արդյունք ապահովել, դժվարություններ կան, սակայն հաղթահարում են հանուն մեկ ընդհանուր նպատակի։ Նշանակվել են հրամանատարներ ամեն ենթախմբերին, ամեն մեկը իր անձնակազմին տեղավորել այս սեկտորների պաշտպանությունը ապահովելու համար, կազմակերպել ենք ջրի հայթայթման կետ, սննդի ապահովման կետ, ու հետագայում արդեն ավելի քողարկելով, ավելի բարելավելով մեր ապրելու պայմանները, կարողացել ենք տենց անենք, որ այս երկու գիշերը նորմալ անցկացնենք։ Առաջադրանքները տարբեր են, կուրսանտները պետք է գոյատևեն ու նաև կատարեն այն, ինչ սահմանված է ծրագրով՝ տեղորոշել, թիրախներ որոնել, ոչնչացնել։ Խնդիրներից են եղել, օրինակ, երթուղիների փնտրելը, դրանց անվտանգության ապահովումը, անվտանգության ստուգումը, ինչքանով է ապահով այդ տեղանքով անցնելը, տեղագրական խնդիրներ ենք լուծել, տարբեր տեղանքներում տարբեր կողմնորոշիչներ են տրվել, բացահայտել ենք դրանք, հիմնականում կատարել ենք որոնումներ տարբեր կոորդինատներով, տարբեր ճանապարհներով, արահետներով։ Դասընթացի մանրամասները բոլորը գիտեն, նախապես տեղյակ են եղել օրակարգից, կարգացուցակից, անելիքը գիտեին նախապես, սակայն ոչ ամբողջապես, անակնկալներ նույնպես եղել են։ Ակադեմիայի կուրսանտներին գոյապահպանման դասընթացի ժամանակ առաջադրանքները տրվում են նախօրոք, սակայն եղել են առաջադրանքներ, որոնք տրվել են համապատրաստից, անձնակազմը բարձրացվել է տագնապով և կատարել են առաջադրանք, որի ժամանակ եղել են կոորդինատների որոշում, շարժում ազիմուտով, օբյեկտների հայտնաբերում, ոչնչացում պայմանականորեն։ Այս մարզումները մեկնարկել են օրեր առաջ, կշարունակվեն, մինչև բոլորը մասնակցեն։ Ակադեմիայի ղեկավարության նպատակն է կուրսանտներին ավելի դիմացկուն դարձնել, սովորեցնել նոր մեթոդներ, կատարելագործել հմտությունները։ Այս ծրագիրը նախատեսված է բարձր կուրսերի համար, դրանով զբաղվում են 3-րդ և 4-րդ կուրսերը։ Բոլոր զորատեսակների կուրսանտները ուրեմն այս պայմաններում հայտնվելու են, ծրագիրը նախատեսված է բոլորի համար և հետախույս կլինի ինժեներ թե տանկիստ, բոլորը այս պայմաններում ուրեմն լինելու են և ծրագրով նախատեսված պարապունքները անցկացնելու են։ Այս խումբը շուտով կվերադառնա մշտական տեղակայման վայր, արդեն նոր փորձով ընկերներին պատմելու իրենց անցկացրած դժվար, բայց հետաքրքիր օրերի մասին։ Հրամկազմը գոհ է տղաները սպասվածից ավելի լավ են իրենց դրսևորել։ Արդյունքների մասին համապարփակ տեղեկատվություն թերևս կունենանք վերադարձից հետո, բայց ինչ հիմա ենք տեսնում, պետք է ասեմ, որ բավականին արդյունավետ է անցնում։ Դասախոսական կազմը բողոքներ չունի, երկու օր է արդեն դաշտում են, հիվանդներ չունենք, բոլորը դիմանում են և ծրագրով նախատեսված պարապմունքները ամբողջությամբ կատարում ենք։ Բարձր արդյունքը տղաները պայմանավորում են առաջին հերթին իրենց ձգտմամբ, պատրաստակամությամբ, սովորել են դիմացել, հաղթահարել դժվարությունները, որպեսի հետո ծառայության ժամանակ այսպիսի կլիմայի հանդիպելիս հեշտությամբ կատարեն առաջադրանքները։ Պետք է շատ լավ յուրացվել ցանկացած կուրսանտի կողմից, քանի որ այս պարապմունքները մենք պետք է հետագայում փոխանցենք մեր իսկ զինվորներին արդեն ու նրանց պատրաստվածությունն էլ մեր առաջադրանքի կատարման համար մեծ նշանակություն ունի։ Առաջևում նոր դասընթացն է ակադեմիայի սաները ձմեռը կանցկացնել լեռներում, զրոյից ցածր ջերմաստիճանի պայմաններում, ամռանը կզբաղվեն լեռնագնացությամբ, բարդ արգելագոտիներ հաղթահարելով։ Ռազմական ակադեմիայի նորամուծության նպատակն է զորքեր ուղարկել արեստավարժ, դիմացկուն և կոպված սպաների։